Այս տարի մենք շեշտը կդնենք, որպեսզի տուր օպերատորները, գիդերը եւ ուղեկցողները, երբ աշխատում են զբոսաշրջիկների հետ, մեկ օրվա ընթացքում ոչ միայն օրինակ այցելեն եկեղեցիներ, այլ լինի մեկ եկեղեցի, մեկ ամրոց, մեկ բնադիտում, մեկ մաստեր կլաս, մեկ խոհարարական ինչ որ փորձառություն եւ այլն։ Այսպես բազմատեսակ, այո, դիվերսիֆիկացնենք զբոսաշրջային արդյունքը, ինչը կբերի, որպեսզի զբոսաշրջիկը նախ շատ ավելի երկար մնա, ինչը մեր հիմնական գործառույթների մեջ է, եւ նաեւ ուզենա վերադառնալ, քանի որ այցելելով տվյալ մարզի, այսպես ասած, կամ հայտնի մի քանի այցելավայր, զբոսաշրջիկը կարծում է, թե այնտեղ էլ ուրիշ անելու բան չկա, բայց իրականում այցելավայրերը շատ-շատ են, 25,000-ից ավել միայն Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից գրանցված պատմամշակութային օբյեկտ կա։ Սա բացահայտելը, կարծում եմ, այնքան էլ հեշտ չէ 2-3 օրում։ Եւ այո, ինչպես դուք նշեցիք, ոչ միայն արդեն գործող, այլ նաեւ նոր զբոսաշրջային արդյունքների ստեղծում եւ այդ արդյունքի արտահանում։ Սա է լինելու մեր թիրախը հաջորդող 5 տարիների համար։